Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ձեր ռադիոն Թունիչ FM 106 եւ 5 հաճախականության վրա է, եթե Երևանում եք մեզ լսում, FM 101 եւ 5 հաճախականության վրա է, եթե մեզ լսում եք Ստեփանակերտում, Բիզնեսի Անատոմիան է լրատվական ռադիոյի եթերում։ Այսօր անշարժ գույքի մասին ենք խոսելու Անիմավյան Ռենշին ընկերությունից մեր տաղավարում եւ Սիրարփի Գրիգորյանը Բանալեյեմ հարթակից ողջույն գործընկերներ։ Ողջույն, ողջույն։ Սկսում ենք ամենա ակտուալ հարցից։ Երբ են իջնելու անշարժ գույքի գները և ինչու են նրանք բարձրացել այդքան։ Համեցեք, ով կսկսի, ոնց կուզեք։ Ձեր թույլ տվությամբ ես կսկսեմ։ Համեցեք։ Առհասարակ գնագոյացման, անշարժ գույքի գնագոյացման հետ կապված շատ տարբեր ֆակտորներ կան, հեդոնիկ մոդելներ, մարշալյան արտաքին ազդեցության ֆակտորներ, ագլոմերացիոն ուժեր եւ այլ վախենալի հնչող ֆրազներ, որոնք իրականում շատ տրամաբանական հասարակ հիմք ունեն։ Բայց կարծում եմ մենք այսօր մեր ունկնդիրներին կամ դիտողներին չենք ծանրաբեռնի գիտական բացատրություններով, եթե հարկը համարեք առանձին զրույց կծավալենք դրա շուրջ, եթե գանք մատչելի միջավայր, ապա կա պահանջարկ, ըստ այդմ կա առաջարկ, կա պահանջարկ, որը որ այնքան շատ է, որ առաջարկը չի բավականացնում, ըստ այդմ կա գնաճ, ամեն ինչ հանգում է այդ սովորական հասարակ տրամաբանությանը։ Եթե այդպես չլիներ, ապա վաճառքները կընկնեին, մարդիկ այնուամենայնիվ ուզում են, որ իրենց գույքը վաճառվի, գույքի գները կընկնեին, քանի որ չէին վաճառվի, բայց քանի որ դա չունենք եւ հակառակը ունենք ինչ-որտեղ նաեւ վաճառքի աճի միտում, տենդենց, դա նշանակում է, որ դա դեռևս կպահպանվի։ Որքան է, որ մեզ թվում է, որ առաջին այսքան տրամաբանական մենք ռիսկային գոտում են գտնվում, հա, Թուրքիայի մոտ են գտնվում, թե պատերազմի առումով, թե միգուցե երկրաշարժի առումով, սեյսմիկ առումով, չնայած տարբեր կոնկրետ այդ երկրաշարժը տարբեր տեկտոնական հարթությունների վրա իր մեր հարթությունը դրան այդ հարթության վրա չի, բայց այդուհանդերձ բնության գործերն անքննելի են։ Այդ ամեն ինչը հաշվի առած, այդուհանդերձ մենք ունենք գների աճ, որը դեռ պահպանվում է։ Խոսքը վաճառքի մասին է, արձակագրություն մի քիչ այլ տրամաբանություն եւ այլ ուղղություն ունի այս պահին։ Ես մի հարց եմ տամ ճշգրտող, որ ավելի հստակ լինի։ Հիմա մեզ ինչ որ մարդիկ են լսում, որոնք որ հավանաբար կամուկացի մեջ են, արդյոք հիմա ձեռք բերել անշարժ գույք, թե սպասել։ Ձեր խորհուրդը ո՞րն է։ Դա չափազանց պատասխանատու հայտարարություն կլիներ հիմա ինչ-որ բան կոնկրետ հաշվի առնել, մարդ շատ ֆակտորներ պետք է հաշվի առնի, ինչ նպատակը, ինչի համար ենք այդ գույքը գնում, հա, դա առաջարկի ակտուալությունը, եթե ես ուզում եմ այս բնակարանը գնել, այդ բնականը հավերժ վաճառքի ենթակա չի լինելու, օրինակ կան բնակելի համալիրներ, որովհետեղից եթե ես ինչ-ինչ պատճառներով իմ գրպանի, իմ միտումների, իմ նպատակի ներդրում է, թե ես ունեմ այդտեղ ապրել, թե ամեն մարդ իր մոտիվն ունի բնակույքի գնելու, եթե այդ առաջարկը լինելու է, շարունակելու է լինել նույն պայմաններով կամ միգուցե ավել ձեռնտու պայմաններով, ապա ինչու չսպասել, բայց բոլորս գիտենք, որ դա այդպես չէ։ Եվ առհասարակ, եթե խոսքը նորակառույցների մասին է, ապա ինչքան շահագործման հանձնելու ժամկետից ուշես, վաղ ես ձեռք բերում, այդքան գինը ավելի մաչելի է լինում։ Ինչքան շուտ, այդքան լավ։ Ինչքան լավ, հա, եւ մակերես է լինում, այն մակերեսը կամ հենց այն տարբերակը, որը քեզ է հարմար, որը դու կուզենայիր։ Այսինքն ստացվում է, որ ամեն դեպքում ժամանակային այդ ճշգրտող ֆակտորը կա, որը որ եւս, հա, գնի ձևավորման վրա ազդում է, այսինքն ես շատ կուզեմ սպասել, բայց չեմ կարող սպասել, քանի որ գույքը չի սպասում։ Հասկացա։ Ես կխնդրեմ մի փոքր փոփոխությունները մեկնաբանեք անշարժ գույքի շուկայի, որովհետև ես տարիքով այնքան էլ մեծ չեմ, բայց ես դեռ հիշում եմ այն ժամանակները, որ բոլոր նորակառույցներին անվանում էին էլիտար բնակարաններ, հետո եկավ մի ժամանակահատված, երբ մի քանի պետական ծրագիր սկսվեց եւ դարավ ինչ որ, չգիտեմ, սոցիալական բնակարանաշինություն, ու այսպես կարծես թե նոր ստեղծված, նոր կառուցվող անշարժ գույքի թե մոտեցումն է փոխվում մարդկանց, թե հենց անշարժ գույքն է փոխվում իմ տպավորությամբ։ Ինչ է մեր մոտ տեղ կատարվում անի։
Իրականում անշարժ գույքի շուկան այդքան էլ հին չի, հա, վաղ տենց շատ պատմություն չունի, եթե խոսենք երևի կարող ենք ասել մոտ 20 տարվա պատմության մասին է խոսքը, որ շուկան ձևավորվել է եւ զարգանում է։ Մեր ընկերությունը իրականում մենք թերթել ենք այդ edge-ը, երբ որ արդեն ստեղծում ենք պարզապես բնակարան կամ ստեղծում ենք անշարժ գույք, մեր հիմնական գաղափարախոսությունը եւ ամբողջ տրանսֆորմացիաները, որ այսօր ոլորտում տեղի են ունենում ու մենք բերում ենք դա Հայաստան, միջազգային փորձը դա ապրելակերպ ստեղծելն է։ Հա, այսինքն չստեղծել միայն բնակարան, չստեղծել շենք, որտեղ մարդիկ մենակ ապրում են իրենց տանը եւ իրենց կոմֆորտ ապահովում են այդ տան շրջանակներում, մակերեսում, այլ ստեղծել ապրելակերպ, միջավայր, որը որ մարդուն տալիս է այն հնարավորությունը, որ ինքը կարող է տնից դուրս գալ ու էլի գտնվել այդ նույն միջավայրում, գտնվել են մարդկանց հետ, ովքեր որ կիսում են նույն հետաքրքրություններն իրենց հետ, միգուցե, հա, արդեն կախված պրոյեկտի կոնցեպտից, նայել թե ինչ ենթակառուցվածքներ են պետք որ ձևավորվեն այդ պրոյեկտի շուրջ։ Ապրելակերպի ստեղծումը այդ հիմնական գաղափարախոսությունը, որ մենք ներդրել ենք մեր ընկերության ռազմավարության մեջ ու շարունակում ենք, դա քաղաքի համար ու բնակիչների համար, հենց մարդու շուրջը համայնքի ձևավորումն է։ Հաշվի առնել, ուսումնասիրել մարդկանց պահանջարկը, մարդկանց հետաքրքրությունները, այդ շրջանակը ու հենց դրան համապատասխան անշարժ գույք առաջարկել իրեն, միջավայր առաջարկել իրեն։ Հա, օրինակ, եթե դա տեղայնացնենք մեր պրոյեկտների շրջանակներում, ունենք այս պահին հենց այդ կոնցեպտով առաջ դրվող երկու պրոյեկտ, առաջինը դա ArtLife համալիրն է Տերյան 107 հասցեում, ինքը բարձրակարգ անշարժ գույք է Հայաստանում, հա, միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան 5-աստղանի հյուրանոցային նորմերի նման, այսինքն ինչպես մարդը բնակվում է 5-աստղանի հյուրանոցում աշխարհի տարբեր կետում, ինքը այդպես բնակվելու է իր սեփական տանը։ Ու դա ոչ միայն տան շրջանակներում է, մարդը դուրս է գալու տնից ու էլի այդ միջավայրնակ հյուրանոցում ինչ ունենք, մենք կարող ենք օգտվել սպա ծառայություններից, ռեստորաններից, մարզասրահից, դրանից բացի ունենանք համապատասխան սպասարկում, եւ հենց այդ ամենը մենք ներդնում ենք համալիրում, այսինքն մարդը կարողանում է այդ ամբողջ սպասարկումը ստանալ իր տան շրջանակներում։ Մեր զրույցի իմ հարցին, երբ պատասխանում էիք, առաջին հատվածում հետաքրքիր բան ասեցիք, ես կուզեի մի անգամ էլ դրա մասին խոսենք ու պարզաբանենք, այսինքն եթե սովորաբար, երբ ինդուստրիան նոր էր ստեղծվում, 20 տարի առաջ ասեցիք, եթե մոտավորապես, հա, մարդիկ, ովքեր որ ինդուստրիայի մեջ էին, իրանք սկզբից ընտրում էին տարածքը, հետո ընտրում էին շինության տիպը, հետո նոր փնտրում էին գնորդին, հիմա կարծես ինչ-որ հակառակ գործընթաց է, այսինքն մարդիկ, ովքեր որ դրա մեջ զբաղված են, սկզբից գտնում են գնորդի այն տեսակը, այսինքն փորձում են պատկերացնել, թե ով է բնակիչը առաջի հերթին, ու հետո սկսում են կառուցել ու կառուցապատել ըստ բնակչի։ Հիմնականում այո, բայց ոչ մենակ բնակչի մակարդակով պետք է նայենք, մենք նայում ենք ինչա պետք քաղաքին, հա, այսօր օրինակ քաղաքաշինական ոլորտում ինչն է պակասում, ինչ կա օրինակ դրսում միջազգային տարբեր զարգացած երկրներում, ու դրան համապատասխան առաջարկ ենք ձևավորում, որովհետև մենք ցավոք գտնվում ենք փակ գիտելիքի եւ ինֆորմացիայի երկրում, կարելի է այսպես ասել, ու հիմնականում երբեմն չենք պատկերացնում, որ կարող ենք ապրել այլ միջավայրում, կարող ենք օգտվել այլ ծառայություններից, բայց աշխարհում դրանք կան ու արդեն բավականին մեծ տենդենսներով աճում են, այսինքն երկու գլխավոր ֆակտորներով ենք առաջնորդվում, մեկը դա մարդը, իր հետաքրքրություններն ու պահանջարկը, մյուսը դա ինչա պետք քաղաքին զարգացման տեսանկյունից։ Միջազգային փորձի մասին անպայման խոսելու ենք, բայց մի փոքր ուշ ձեր թույլ տվությամբ, այստեղ հետաքրքիր բան կար, դուք ասացիք ինչա պետք քաղաքին։ Ձեր ընկերությունը դուք ո՞նց եք տեսնում դա, այսինքն ինչն է հիմա պակասում, ինչ ռենշինը կարողանա լրացնի։ Ինչա պետք քաղաքին, պետք է այսօր ավելի լավ ճարտարապետական օբյեկտներ, հա, կարելի ասել, որ սովետից հետո մենք չունենք ճարտարապետական կառույց հանդիսացող ինչ-որ բաներ, որոնք ապագայի ժառանգություն կարան դառնան, որ նայենք, հպարտանանք, ասենք, այսենց ճարտարապետական արժեք ունեցող շինություններ կան Հայաստանում, որոնք որ կարող են միջազգային մրցանակների արժանանալ կամ որոնք որ կարող են երկիրը ավելի գրավիչ դարձնել, եւ զբոսաշրջիկների տեսանկյունից, եւ ուղակի քաղաքում ապրող մարդկանց տեսանկյունից, որ քայլեն տեսնեն ավելի հաճելի միջավայր, ավելի գեղեցիկ ճարտարապետություն, ու դա իհարկե ոչ մենակ ու դա տեղայնացնել, հա, այսինքն բոլորի մակարդակից, եւ տուրիստների, եւ երկրի բնակիչների, եւ առհասարակ գործարար ոլորտի համար դա եւս անհրաժեշտ է։ Եկեք քաղաքը քաղաքում կոնցեպտի ձեր տեսլականի մասին մի փոքր խոսենք, հա, ինչով է ինքը տարբերվում ավելի
concret, ha, în ce mai încă talberum, sau uracan norakaruciți. Și în care canacov, te înșor uriș banel ca, te încă aveli meț, aveli pocrai, sunt când vor nabun talberi. Mețuțeam pe încă ci ceapfum, ceapherov ci sahmara pacvum, talber zargațați caracnerum, esor caracă caracum concepte, bavacanin actuale. Forofete mi hatfațum, care o anume chentru un ațnel, talber martuc aricnere bavararoh, ha, cheter, dacă linii aprele, dacă linii așhatele, dacă linii jamanțe anscațnele. Ai simt când du mec mici avairum, care uha numesc aranț jamanac, țaxelum, enac, de rapohuțiun nerivera, hasnel et ambohci corzoneri mia hambmane. E chec vor patchera vor linii, mer radiul sau neri amar, ies, espes harțnem. Ies, potențial bănachicnem, en caraki vor mer elevan caracum. Im elehan cu nenat de proțare vanuțeam. Aio. Իմ փոքր երեխան կունենա մանկապարտեզ հարևանության։ Այո։ Ես ձեզ ավելին ասեմ, որ դուք տենց չփտրեք, ինչ ապերք ձեր։ Եկեք ասենք այսպես, հա, մարդու օրը լրացնելու ժամանակից մարդու կյանքը ավելի հեշտ դարձնելու համար բոլոր պայմաններն այդտեղ ապահովված են լինում, թե առողջ կենսակերպից, իր սպորտով զբաղվելուց, ծնվելուց, թե իր աշխատանքի հետ կազմակերպելուց, թե երեխայի հետ կապված բոլոր հոգսերը հոգալուց, դա կլինի մանկապարտեզ տանելուց կամ իր զարգացվածությունը ապահովելուց տարբեր երկարօրյա ինչ որ այլ դասապատրաստումներին իրան մասնակցելուց, այդ ամբողջ ցիկլը մի պրոյեկտի մի կոնցեպտի շրջանակներում, մի միջավայրում դու կարողանում ես փակել։ Հետո դու քո հետաքրքրությունները կիսող մարդկանց հետ ա լինում, հա, քո հարևանությունն էսպես ասած, ու այդտեղից ոլորտային առումով նույնիսկ բավականին շատ գաղափարներ են ծնվում, հա, նույն հետաքրքրություններով, նույն ոլորտում աշխատող մարդիկ տարբեր անընդհատ networking են ունենում, ու դրա շնորհիվ կարող են գործնական տեսանկյունից եւս տարբեր հաջողություններ հասնել բնակիչների մեջ։ Սիրարպի, տեսեք, մեր մոտ անշարժ գույքի պարագայում սա որ դեպքն է, որ պահանջարկն է առաջարկը ծնում, թե բիզնեսն է թելադրողը։ Ես մի այսպիսի անալոգիա կբերեմ, 6-8 երաժշտությունը, հա, երգիչները երգում են, կան երգիչներ, ովքեր մեկնաբանում են այսպես, որ պահանջարկն է, բոլորը 6-8 են ուզում, գումարը 6-8-ից է գալիս, մենք էլ 6-8 ենք ստեղծում։ Այդ 6-8 լսողների մեջ կան շատ բարձր կրթական ցենզ ունեցող մարդիկ, հա, ենթադրենք, հա, այդպիսիք էլ կան, ինչ-ինչ սիտուացիայում միգուցե դա ակտուալ է լինում, ես դրան եմ նմանացնում, հա, կամ ունենք iPhone-ի տարբերակը, iPhone-ը պահանջարկը դրա որպես այդպեսին չկար, բայց դա ստեղծվեց։ Կարելի է խորանալ ավելի, իրական պահանջարկներ կան, այդ պահանջարկը լատենտ պահանջարկ է, անձը չի գիտակցում, որ դա իր պահանջարկը, կամ անձը սովոր է տեսնելու դա մարմնավորված մեկ ինչ-որ մի երևույթի մեջ, այնինչ իր պահանջարկը ավելի լավ կարող է բավարարվել այլ առաջարկի մեջ, բայց այդ առաջարկը ոչ մեկը միջայլ չի ձևակերպել։ Հա, կամ ենթադրենք այդպես կա, որ ասում էին, ոչ ոք չէր մտածում, որ կարելի է լույս ստեղծել, հա, բոլորը մտածում են կարելի ավելի չեմ ուժեղ մոմ ստեղծել կամ եւ այլն, կամ ավելի արագ գնացող ձի, բայց ոչ թե մեքենա, հա, այսինքն իրական այդ պահանջարկները կան, բայց այդ պահանջարկները լատենտ են, թաքնված են եւ իրենք ճիշտ իրենց ուղղթել ապետ, որպեսզի դուրս գան։ Այն նրանք, ովքեր տեսնում են հենց այդ պահանջարկը, իրենք պրոֆեսիոնալներն են եւ դուրս են բերում, ու կա նաեւ կրթելու, բարձրացնելու երևույթը, նույն ռենշինը եւ ոչ միայն ռենշինը, մենք ասում ինչպես մենք էգոիստ չենք, մենք ուզում ենք, որ շուկան զարգանա, այդ միտումը գնում է, միգուցե մենք թելադրող ենք կամ չենք ձգտում, այդպեսին է ստացվում, ինչու՞ չէ, բոլորիս հանրոքուտ է, որ ոլորտը զարգանա եւ առհասարակ, երբ որ ինչ որ նշաձող է սահմանում, մարդը սկսում է ուղղորդվել այդ ուղությամբ մտածել եւ այդպես ցանկանալ։ Իրականում շուկայի խաղացողները, հա, շահառուները տարբեր են, միակողմանի չի լինում, նույն այդ 6-8 լսողները, թե այդ 6-8 լսողը միանգամից չի դառնալու, չեմ, ինչ-որ կլասիկա լսող կամ եւ այլն, հա, եւ պետք էլ չի, դրանք տարբեր պահանջներ են բավարարում։ Նույնն էլ անշարժ գույքի ոլորտում, իրական ամեն ոլորտ իր նրբություններն ունի, բայց դրանք շարունակում են մարդու հետ առնչվել, մարդը հաճախորդ է ամենտեղ։ Եվ գալիս է կներեք, նաև հաճախորդից ազդակներ են գալիս, հա, հաճախորդները հիմա մեր երկիրը անին ճիշտ նշեց, որոշակիորեն ինչ որտեղ
փակ է, բայց ամեն դեպքում դարն այնպիսինն է, որ շատ-շատ բաց բաներ կան։ Մարդիկ տեսնում են, իրենց աչքը զարգանում է, հա, նույն ինտերնետ հարթակներում կարող ես ինչ-որ ամենաճաշակով ճարտարապետի կամ անձի գույքը տեսնել ինչպիսինն է։ Եվ եթե նայենք մյուս խաղացողներին, ենթադրենք, ու գինը մի կողմ դրած, բայց տարիներ առաջ կար կարծես թե բևեռացում, եթե ճաշակով գույք էր կահավորում էր դիզայներ, ապա դա թանկ էր։ Հիմա այն ներքևի շեմը, mass market է, այսպես ասած, դա եւս արդեն ճաշակով է, վատը չի, հա։ Նույն եթե դու մասնագետ չլինես, որակապես շատ մեծ տարբեր բաները կարող է չտարբերել, բայց իրենք արտաքինի ճաշակով գեղեցիկ են։ Հա, այսինքն այդ բոլոր ազդակները իրականում իրար հետ համընկնում են, եւ դրանց ճիշտ եւ առաջարկը եւ առաջարկ ձևավորողն է, որ պրոֆեսիոնալն է ու հաջողում է։ Միջազգային փորձի մասին խոսեցինք, ես գիտեմ, որ Renshin-ը International Property Award-ն աշահ է, ինձ ասացին, որ դա Օսկարն է այս շուկայում։ Ես շնորհավորում եմ, նախ չգիտեմ երբ է տեղի ունեցել, ուշադիր չեմ եղել, չեմ ֆիքսել, այդ շատ կարևոր է, որ մեր երկիր նմանատիպ մրցանակ է գալիս, բայց կուզեի ընդհանուր խոսեինք, թե ինչքանով է հայկական շուկան եւ ինդուստրիան, ոչ միայն շուկան, ինտեգրված միջազգային շուկային, այսինքն ինչով ենք մենք տարբերվում, մենք առավել ենք պակաս, ենք դեռ շատ աճելու տեղ ունենք, թե մենք արդեն մոտենում ենք միջազգային միջինին։ Զարգացած երկրները իհարկե չենք կարող համեմատվել ու դնել ասել, որ չգիտեք, մենք համարյա հավասար տենց զուգընթաց քայլում ենք բոլոր զարգացած երկրներում մեղած անշարժ գույքի բոլոր այդ տարբեր կրիտերիաներով ու բաղադրիչներով, բայց մենք գնում ենք դեպի այդ, հա։ Եթե տեղայնացնեմ օրինակը հենց մեր ընկերության վրա, կարող եմ այսպես միտքը ձևակերպել, մենք ունենք տարբեր մասնագետներ, հա, թիմում ներգրաված տարբեր երկրներում, արդեն այլ պրոյեկտներում, ձևավորված կայացած պրոյեկտերում փորձ ունեցող, որոնք այսօր Հայաստանում են, այսօր մեր թիմում են ու փորձում են ավելի միջազգային ստանդարտներին համապատասխան արժեք ստեղծել։ Բացի այդ, ինչից որ խոսում ենք վերլուծություններից, եթե մենք խոսում ենք, հա, վերլուծությունները չենք կատարում մենակ մեր ընկերության աշխատակիցների կամ թիմի շրջանակներում, ցանկացած կոնցեպտը, որպեսզի հասկանանք դա ինչքանով է ռեալ, ինչքանով է համապատասխանում եւ ինչքանով ավելի արդյունավետ է դա լինելու, կան տարբեր միջազգային կոնսուլտացիոն ընկերություններ, այսօր ոլորտում առաջատար ընկերություններ, հա, միջազգային մակարդակով, որոնք որ ներգրավում են այս process-ներում, այսինքն երբ որ մենք ունենք կոնցեպտ արդեն մշակված կարգով, մենք օրինակ Artlife-ի շրջանակներում ունենք Knight Frank հեղինակավոր կոնսուլտացիոն ընկերությունը, ով որ ամբողջությամբ ուսումնասիրել է կոնցեպտը եւ իր կարծիքը, դրական կարծիքը հայտնել է տուղությամբ, մենք ներգրավում ենք GLL ընկերությանը, ով որ էլի կոնսուլտացիոն խորհրդատվական շատ մեծ ընկերություն է միջազգային ստանդարտներով, նույնպես էս կոնցեպտների ստեղծման ու գնահատման աշխատանքներում, այսինքն իրանք հնարավորինս միջազգային ստանդարտներին եւ նորմերին, հա, համապատասխանեցվում են։ Ունեցած թիմի մասնագետների շնորհիվ եւս, ինչպես դուք նշեցիք, International Property Awards-ում տարած հաղթանակը եւս այդ մասին է փաստում, հա, եթե դու որ մի քիչ տենց ավելի բաց պատմեմ, ինչա awards Իրանից ներկայացնում, որովհետեւ երևի կարող առաջին անգամ է, վստահ եմ, որ շատերը առաջին անգամ են մարտիկով կերներ գրաված չէ։ Անշարժ գույքի ոլորտում ամենահեղինակավոր մրցույթն է, հավաքվում են աշխարհի տարբեր երկրներից մոտ 100 ոլորտի մասնագետներ եւ մի քանի ամիս շարունակ, հա, ուսումնասիրում են բոլոր հայտերը, բոլոր կոնցեպտները, բոլոր պրոյեկտները աշխարհի տարբեր ծայրերից առաջադրված տեխնացության համար։ Ու այստեղ նույնիսկ դիմելն է, հա, բավականին բարդ process, որովհետեւ շատ են հայտերը, իրանք այդտեղ պետքա ֆիլտր անեն եւ այլն, ու այդ տարբեր ոլորտի մասնագետները ամիսներ շարունակ ուսումնասիրում են բոլոր կետերը, հա, ինժեներիայից սկսած, ճարտարապետությունից, համալիրից, իր տրվող առաջարկից, մարդու տեսանկյունից, բնակչի կամ այցելուի տեսանկյունից, իր հարմարավետությունից ու արդեն կարծիք հայտնում։ Ու այս մակարդակում, երբ որ մենք ունենք մրցանակները, դա փաստում է նրան, որ իրանք համեմատվել են զարգացած երկրներում եղած մյուս պրոյեկտների հետ եւ ունեցել են հաղթանակ։ Ես գիտեմ, որ Renshin-ը նաեւ միջազգային հրճակավոր ընկերություններից է մասնագետներ հրավիրում Հայաստան ժամանակ առ ժամանակ։ Նախ ինչի համար է դա արվում, այսինքն ինչա դրա փորձենք բաժանել, հա, ինչա ստանում Renshin-ը եւ ինչա ստանում ընդհանուր առմամբ ինդուստրիան դրանից։
Ռենշինը ստանում է բավականին ավելի լավ պրոյեկտ, երբ որ ներգրավում ենք միջազգային մասնագետների, միջազգային մասնագետների աշխատանքը այս պահի դրությամբ անհամեմատելի ավելի բարձր է, հա, եթե մենք ուզում ենք, որ միջազգային ստանդարտներին համապատասխան պրոյեկտ ունենանք, հա, արժեք ունենանք, բայց որպիսի դա մենակ մեր ընկերության կամ մեր պրոյեկտների շրջանակներում չլինի, մենք կազմակերպում ենք բաց մաստեր կլասեր, բաց կոնֆերանսներ, որտեղ որ հրավիրում ենք ոչ միայն հենց մասնագիտական հանրույթի ներկայացուցիչներին, այլ նաև ուսանողներին։ Հա, այդ պրոյեկտներից մեկը մեր մոտ օրինակ Զահա Հադիդ արքիտեկտսի այցն էր Հայաստան, մեր պրոյեկտներից մեկի շրջանակներում, ու մենք բաց մաստեր կլաս կազմակերպեցինք։ Զահա Հադիդ արքիտեկտսը ինքը աշխարհում ամենահայտնի և ամենահեղինակավոր ընկերություններից է, թոփ 3-ում է գտնվում այսօր, իրանք Հայաստանում էին, եկան մեր ճարտարապետների հետ, ոլորտի ներկայացուցիչների հետ, կիսվեցին իրենց փորձով, իրենց մեխանիզմներով, գործիքներով, ինչպես են աշխատում, ուսանողներին եւս ներկայացնելով, այսինքն ուսանողն էլ այսօր ավելի լավ է հասկանում, թե ինչ կարա պահանջի, նույնիսկ մենակ իր դասընթացների փուլում, հա, որ ինքը գիտի, այ աշխարհում կա այսենց սենց են սովորում, այսենց ինչ որ բանի են գնում մարդիկ կամ մասնագետները, այսենց հմտություններ պետք է ունենան, ու հենց դրա հիման վրա ինքն էլ կարող է պահանջել ինչ սովորի։ Մեր ժամանակը ավարտին է մոտենում, շարունակելու եք այդ դրամաբանությունը։ Միանշանակ արդեն նման երկու կոնֆերանս ունեցել ենք, հա, ու շարունակական է լինելու, որովհետև եւ արձագանքից մասնագետների, ուսանողների եւ մյուս կողմի արձագանքներից, հա, այդ ընկերությունների, ինքը բավականին լավ կոնցեպտ է։ Ինչպես նշվեց, հա, այդ ամենը, որ արվում է, բնականաբար արվում է, որպեսզի վերջնակետ պրոդուկտը ավելի լավը լինի։ Վերջնակետ պրոդուկտը կլինի Ռենշինի դեպքում բնակելի համալիրը, որը կառուցվում է, Բանալիի դեպքում ենթադրենք մեր վերջնական պրոդուկտը հաճախորդի գոհունակությունն է, գործարքի կատարումն է եւ այդ ամբողջ շղթան է։ Բանալին եւս, մենք չգիտեմ այդ մասին նշեցինք թե չնշեցինք, Բանալին եւս Ռենշինի մեկնունենք նույն բաժնետերերը, այնտեղ որտեղ իրենք գործ են սկսում, այդտեղ շատ կարևոր է բոլոր միջազգային ստանդարտները պրոֆեսիոնալիզմը պահպանելը, հա, այսինքն դա թե կառուցվող շենքերն են, թե Բանալի անշարժ գույքի հարթակն է, թե շատ այլ պրոյեկտներ, որտեղ Ռենշին ներգրավված է, կարմիր թելի նման գնում է, որ ոչ թե դա մեր առավելությունն է, այլ կերպ անհնար է, այդ ուղղակի գոյության ձև է, հա, բիզնես գոյության ձև է, պետք է արվի լավագույն մասնագետներով, պետք է արվի լավագույն ստանդարտներին համապատասխան։ Լրացնելով Սիրարփին, ուղղակի sense ամփոփելով ասեմ, այն սիներգիայի էֆեկտն են ապահովում, երբ որ մեկին գումարած մեկը պարզապես երկուս չէ, այլ մեծ է դրանից, հա, ու մենք ընկերություններով եւ ոչ միայն երկու, այլ խմբի մյուս ընկերություններով աշխատելով նույն տեսլականի շրջանակներում, հետապնդելով համապատասխանել շուկային եւ միջազգային ստանդարտները բերել Հայաստան, ոլորտն ենք առհասարակ փորձում զարգացնել։ Նաեւ այն ոլորտները, որտեղ ես նախկինում աշխատել եմ, ին բոլոր ծանոթները զարմանում են, թե ինչ գործնեմ անշարժ գույքի ոլորտում, ոչ միայն նրա համար, որ կարծես թե այդքան էլ իգական սերի հետ կապ չունեցող գործ է, կարծրատիպային, նաև նրանով, որ գտնում եմ, որ ես իմ ջանքերը եւ ռեսուրսները ավելի շահեկան կլիներ բոլոր բառից տարբեր իմաստներով ներդնել այլ ոլորտներում, հանրապես ոչ անշարժ գույքի ոլորտում։ Ես այլ կարծիք ունեմ եւ կարծում եմ, որ հենց այստեղ այնտեղն է, որը որ չգիտես ինչու կարծես թե հետ է մնացել, հա, ինչքան Ռենշին իհարկե այդ ճանապարհը հարթում է, կարծրատիպերը կոտրում է, որտեվ ոնց որ նշեց Անին, Լոնդոնում մրցանակ ստանալը, դա արդեն խոսում է, որ հենց այնպես այդ մրցանակը չի լինում, դրա տակ բավականին ջանք ու պրոֆեսիոնալների ներդրում կա, նույնն էլ Բանալիի դեպքում, հա, երբ որ մենք հաճախորդ ենք, ենթադրենք, ես, դուք եւ բոլորս գնում ենք, որպեսզի ինչ որ գովաս չհնչի կամ տարբերակում չհնչի, ինչ որ մի հաստատություն, ամեն մեկս մեր համար ունենք հաստատություն, որը կարծում ենք, ասենք թե սպասարկման տեսանկյունից կամ հաճախորդի փորձառության տեսանկյունից, դա մենակ սպասարկումը չէ, լավագույնն է մեզ համար, էտալոնային է, իսկ երբ որ հերթը գալիս է առնչվելու անշարժ գույքի հետ, կարծես թե մենք հայտնվում ենք այլ մոլորակում, մեզ հետ շփվողների որակը, կուլտուրան, այդ ամբողջ պրոցեսը շղթան, երբ որ անցնում ես տարբեր կառույցներ, պետական, ոչ պետական, մասնավոր, այցեր, մի խոսքով, այդ ամեն ինչի մեջ մենք կարծես այլ մոլորակում ենք հայտնվում, եւ այստեղ մենք եւս մեր անելիքն ունենք, մենք գտնում ենք, որ
մարդը արժանի է լավագույն սպասարկման մոտեցման, կապ չունի, որ նա անշարժ գույքի հետ է առնչվում, հա, եւ թե մենք ինչպես ենք մոտենում, թե ներքին կազմակերպվածությունը կամ աշխատակցի տեսանկյունից, աշխատակիցը չպետք է կարծի, որ իր համար իր ջանքը եռանդը ներդնելը IT ոլորտն է ամենա, խոսքը միայն ֆինանսական կոմպոնենտի մասին չէ, այլ միջազգային փորձին առնչվելը, կորպորատիվ մշակույթին առնչվելը, այդ ամեն ինչը որպես իր վրա ազդեցություն եւ ինքը մասնագետ որպես իրեն այդ սոցիալական դերում լավ ու կայացած ու հագեցած կա։ Մենք գտնում ենք, որ անշարժ գույքի ոլորտում լիքը բացեր կան այդ տեսանկյունից եւ մենք փորձում ենք դա լրացնել, թե կորպորատիվ ստանդարտները, միջավայրերը, կլինի դա հաճախորդի սպասարկելուց, կլինի ընդհանուր, չգիտեմ, KPI-ների թիրախների նշանակում, այսինքն այդ գնորդ բրոկեր, հա, այդ կարծրատիպի, թե այդ կարծրատիպը եւ ոչ միայն, հիմա տենց արդեն ընդունված է, մարդիկ տենց որոշել են, որ եթե ասենք մենք բրոկերի կարծրատիպը կորտրում ենք, արդեն իսկ ինչ-որ պլյուս է, բայց դրանից են գողում ներքին աշխատանքային միջավայրը, այդ ամեն ինչը հաճախորդը զգում է, ինչպես ենք պրոֆեսիոնալ մոտենում, ասենք նույն անշարժ գույքը, եթե դա պետք է գնահատվի, ոչ միայն այսպես գնահատվի, այլ դրա մեջ ներդրվում է մասնագիտական ջանք, նույն մոդելները, նույն research-ներ են կատարվում, հա, ամեն ինչին բարձրագույն տոպ եղանակով, պրոֆեսիոնալ եղանակով, ցանկացած առումով մոտեցումը մեր մոտ շատ կարևորվում է։ Այսինքն այն ողջ աշխատանքը, որը շին հրապարակից դուրս է արվում, ճիշտ եմ հասկանում ձեզ։ Շին հրապարակից դուրս եւ ոչ միայն առաջնային շուկային վերաբերող, ցանկացած անշարժ գույքի հետ կատարվող ամեն ինչը, ինչը դուրս է շին հրապարակից, ինչը տեսանելի չի մարդու աչքին։ Ուզեի նշել են հանգամանքը, որ Ռենշինի ոչ միայն այդ պրոյեկտի ներսում է այդ պրոֆեսիոնալիզմը ներդրված, կամ այն, որ մարդիկ կարևորում են դա, հա, այլ առհասարակ բոլոր իրենց գործունեություններում։ Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, Անի Մավյանն ու Սիրարփի Գրիգորյանն էին մեր տաղավարում, մենք կհանդիպենք, շարունակեք լսել լրատվական ռադիոն։